Ավելի քան 300 միլիոն եվրոյի աջակցություն Միացյալ Նահանգներից եւ Եվրամիությունից։ Սա էր այսօր Բրյուսելում տեղի ունեցած Փաշինյան, Բլինքեն, Վոնդերլայն հանդիպման հիմնական եւ շոշափելի արդյունքը։ Ընդ որում այդ գումարը տրամադրվել է ոչ թե միանվակ, այլ առաջիկ կատարիների ընթացքում։ Բանակցությունների մեկնարկին հենց Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա Վոնդերլայնը հայտարարեց, որ առաջիկա 4 տարիների ընթացքում Բրյուսելը Հայաստանին տրամադրելու է 270 միլիոն եվրո տնտեսության զարգացման եւ ժողովրդավարության ամրապնդման համար։ We will invest in making the Armenian economy and society more robust and resistant to shocks. Մենք ներդրումներ ենք անելու Հայաստանի տնտեսությունն ու հասարակությունն ավելի ամուր եւ ցնցումներին դիմակայուն դարձնելու համար։ Մենք կաջակցենք ձեր բիզնեսին, ձեր տաղանդներին, հատկապես ձեր փոքր եւ միջին ձեռնարկություններին, որպեսզի կարողանանք օգնել նրանց զարգանալ, նոր արարություններ կատարել եւ մուտք գործել նոր շուկաներ։ Եվ մենք ներդրումներ կանենք հիմնական ենթակառուցվածքային նախագծերում, օրինակ Սև Ծովի էլեկտրահաղորդման մալուխում, որը հնարավորություններով լի հաղորդման երթուղի է։ It can notably bring clean, renewable energy into Europe. We're ready to support it. Եվրահանձնաժողովի ղեկավարը հիշեցրեց, որ կողմերն այս հանդիպման մասին պայմանավորվել էին անցած հոկտեմբերին Գրանադայում։ Այդ հանդիպումը տեղի էր ունեցել Ղարաբաղի դեմ Ադրբեջանի հարձակումից հետո, երբ Արևմուտքը դրա հետևանքները մեղմելու միջոցներ էր փնտրում։ Այսօր, խոսելով հարաբերությունների զարգացման մասին, Եվրահանձնաժողովի ղեկավարը ոչ միայն գնահատեց Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումները, այլև քայլերը Ռուսաստանի դեմ պատժամիջոցներին միանալու ուղղությամբ։ I also welcome the measures that Armenia has taken against the circumvention of our sanctions against Russia, in particular to make sure Ես ողջունում եմ նաև այն միջոցները, որոնք Հայաստանը ձեռնարկել է Ռուսաստանի դեմ մեր պատժամիջոցները շրջանցելու դեմ, մասնավորապես որպես իմահաբեր տեխնիկան եւ տեխնոլոգիաները չհայտնվեն ռուս զինվորականների ձեռքում։ Սա ցույց է տալիս, որ Եվրամիությունն ու Հայաստանը ավելի ու ավելի են համընկնում արժեքների եւ շահերի առումով։ Partnership agenda between the European Union and Armenia. This is what we will be discussing in more detail in a moment. Միացյալ Նահանգների պետքարտուղարը եւս հայտարարեց հավելյալ օգնության մասին, այս դեպքում աջակցությունը եվրոպականից մի քանի անգամ ավելի քիչ է՝ 65 միլիոն դոլար։ Բլինքենը միաժամանակ ընդգծեց, որ Վաշինգտոնը ուզում է տեսնել Հայաստանը որպես բարգավաճող եւ կայուն երկիր, որը խաղաղ է հարևանների հետ։ We want Armenia to take its place as a strong independent nation at peace with its neighbors. Մենք ցանկանում ենք, որ Հայաստանը իր տեղը զբաղեցնի որպես ուժեղ անկախ ազգ, իր հարևանների հետ խաղաղության մեջ կապված տարածաշրջանի եւ աշխարհի հետ։ Միացյալ Նահանգները եւ Եվրամիությունը երկուսն էլ ցանկանում են գործընկերներ լինել այս ջանքերում, եւ ես կարծում եմ, որ այսօրը դրա վկայությունն է։ Մենք նախատեսում ենք տրամադրել ավելի քան 65 միլիոն դոլարի օգնություն, դա ավելի քան 50%-ով ավելի է, քան 2 տարի առաջ։ From 2 years ago. Հայաստանի համար տարածաշրջանային ինտեգրացիան կենսական նշանակություն ունի, նշեց Միացյալ Նահանգների պետքարտուղարը, ընդգծելով, որ Վաշինգտոնը բարձր է գնահատում Հայաստանի առաջարկած խաղաղության խաչմերուկ նախագիծը, որին ի դեպ Բաքուն մինչ օրս պաշտոնապես չի արձագանքել։ And so we support the ideas, Mr. Prime Minister, that are at the heart of your Crossroads of Peace proposal. Ինտեգրացիոն այս ծրագրի մասին խոսեց նաև Եվրամիության արտգործնախարարը։ Ջոզեփ Բորելի դեպ նշեց, որ Հայաստանի հետ հարաբերությունների խորացումը տեղի է ունենում կողմերի միջև տարիներ առաջ ստորագրված համապարփակ եւ ընդլայնված գործընկերության շրջանակներում, որով է նոր համաձայնագրի կամ դրա հնարավորության մասին այսօր խոսք չհավ։ We want to join our forces to strengthen and move our relations forward. Մենք ցանկանում ենք մեր ուժերը միավորել, առաջ մղելու մեր հարաբերությունները բոլոր ուղություններով։ Մենք արտգործնախարար Միրզոյանի հետ համաձայնել էինք Հայաստան-Եվրամիության գործընկերության օրակարգը տանել հնարավոր ամենաբարձր մակարդակի մեր գործընկերության խորհրդի շրջանակներում։ Հայաստանի վարչապետը երախտագիտություն հայտնեց շարունակական այս հանձնարարության համար, ընդգծեց, որ Հայաստանը պատրաստական է շարունակել բարեփոխումներն ու Արևմուտքի հետ սերտ հարաբերությունները։ Նիկոլ Փաշինյանն այսօր միակն էր, որ նաև Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորումից խոսեց, հիշատակելով դրա հիմնարար սկզբունքները։ I want to stress that we remain committed to the normalization of relations with Azerbaijan
Ցանկանում եմ ընդգծել, որ մենք հավատարիմ ենք մնում Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորմանը, հիմնված միմյանց ինքնիշխանության և տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման վրա, համաձայն 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի։ Հայաստանը նաև լիովին հավատարիմ է Ալմաաթայի հռչակագրի հիման վրա սահմանների սահմանազատմանը և տարածաշրջանային բոլոր հաղորդակցությունների ապաշրջափակմանը, որը հիմնված է երկրների ինքնիշխանության և իրավազորության, հավասարության և փոխադարձության սկզբունքների լիարժեք հարգման վրա։ And the principles of equality and reciprocity. Հանդիպումից առաջ ակնկալիքներ կային, որ այսօր Բրյուսելում շրջադարձ է տեղի ունենալու Հայաստանի և Արևմուտքի հարաբերություններում։ Ոմանք մասնավորապես պնդում էին, որ Հայաստանի հետ անվտանգության ոլորտում պակտ է ստորագրվելու կամ հայտարարվելու է Եվրամիության անդամակցելու բանակցություններ սկսելու մասին։ Այս թեմաներին, սակայն, հրապարակային ելույթներում անդրադարձ չեղավ։ Ակնկալվում էր նաև, որ Բրյուսելը կարող է հայտարարել Հայաստանի հետ վիզաների ազատականացման շուրջ բանակցությունները վերջապես սկսելու մասին, սակայն այս թեմային էլ կողմերը չանդրադարձան։ Որևէ հստակ հայտարարություն չհնչեց նաև Եվրամիության խաղաղության ձևաչափից Հայաստանին ոչ մահաբեր պաշտպանական զինատեսակներ տրամադրելու վերաբերյալ, թեև Ֆրանսիայի արտգործնախարարը անցած տարի Երևան կատարած այցի ժամանակ հայտարարել էր, թե Եվրամիությունը կարող է և պետք է աջակցի Հայաստանին այս հարցում։ Ինչպես Ազատությանը փոխանցեց Եվրամիության արտգործնախարարության խոսնակը, այս թեման դեռևս քննարկվում է և դրական որոշման համար անհրաժեշտ է, որ Եվրամիության անդամ բոլոր 27 երկրները դրան հավանություն տան։ Մինչ այդ վերադառնալով այսօրվա Երակոմ հանդիպմանը, նշեմ, որ այն ավարտվել է և ինչպես ազատության աղբյուրներն են հաղորդում, Բլինքեն, Փաշինյան, ֆոն դեր Լայեն հանդիպումը փակ դռների ետևում շարունակվել է մոտ 1 ժամ։